Տիկին Խամայան Նարեկ Կարապետյանն ասում է, որ սա միջանցք չէ, ճանապարհ է եւ պետք է այդ խոսույթը փոխվի, TRIPP-ի մասին է ասում։ Հայաստան խմբակցությունն այլ դիրքորոշում ունի, սա միջանցք է համարում, ինչպես օրինակ կմեկնաբանեք գործընկեր խմբակցության խմբակցությունը, այդ թվում երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, Հայաստան դաշինքի առաջնորդը շատ հստակ իր դիրքորոշումները ներկայացրել։ Իսկ ուժեղ Հայաստանի այս հայտարարությունը ինչպես կմեկնաբանեք։ Ես կարծում եմ, որ դուք էլ գիտեք, որ Ուժեղ Հայաստանը եւ Հայաստան դաշինքը տարբեր խմբակցություններ են եւ տարբեր հարցերի վերաբերյալ կարող են ունենալ տարբեր գնահատականներ եւ տարբեր մեկնաբանություններ։ Ավելի շատ իշխանական գծի մեջ դիտարկում եք պարոն Կարապետյանի հայտարարությունը, Նարեկ Կարապետյանի հայտարարությունը, թե Դրանք ձեր գնահատականներն Հարցնում եմ։ Դրանք ձեր գնահատականներն են, ես նման որակում տալ չեմ կարող։ Կաշկանդված եք։ Կաշկանդված չեմ։ Հա, ինչպես է հանկարծակի ընդդիմադիր ամենամեծ ուժը տալիս է այն խոսույթը, այն բառամթերքը, ինչ իշխանությունը։ Սա ձեր մոտ հարցեր չի առաջացնում։ Ես համաձայն չեմ ձեր գնահատականների հետ, որ Չէ, նա ասում է ճանապարհը ինչպես Նիկոլ Փաշինյանը։ Նարեկ Կարապետյանն ասում ձեր գնահատականների հետ, որ իշխանության եւ Ուժեղ Հայաստանի գնահատականները նույնն են։